Գրել եք շարադրությունը։ Ես գիշերը մինչև 12-ը նստեցի, բայց գրեցի։ Ինձ էլ ճիշտն ասած մամաս մի քիչ օգնեց, հուշեց գրեցի։ Ելիթ, չես գրել։ Գրել եմ։ Ես էլ մի քիչ չարչարվեցի, բայց վերջի գրեցի։ Էդ ինչ դժվար մասնակցություն ես ընտրել, որ այդքան չարչարվել ես։ Երեխեք, ես որոշել եմ դառնալ տիեզերագնաց։ Հայ Լիլիթ ջան, քեզանից ինչ տիեզերագնաց։ Դու ամսվա կեսը հիվանդ ես ու դպրոց չես գալիս։ Իսկ տիեզերագնացը գիտես ինչ ամուր առողջություն պետք է ունենա։ Գիտեմ, ես ամեն ինչ շատ լավ գիտեմ ու հիմա հաստատ որոշել եմ, ես դառնալու եմ տիեզերագնաց։ Առաջինը տիեզերք է թրել լայկանունով շունը։ Ոնց շունը։ Բայց գիտեի առաջին տիեզերը գնացը։ Էն ինչ էր դրա անունը։ Յուրի Գագարին չէր։ Առաջին մարդով թրել է տիեզերք Յուրի Գագարինը, բայց մինչև տարբեր կենդանիներ էին ուղարկում։ Դե առաջինը հենց այդ չան ուղարկեց։ Մի խոսքով գործ չունես էլի, բա որ գնաս, հետ դարձի ճանապարհը չգտնես։ Պահ, իրան թողեցին թրչի, մի հատ էլ հետ դարձի ճանապարհը չգտնի։ Ես կպատրաստվեմ, կթրչեմ, հետ կգամ, ռեկորդներ կսահմանեմ, նոր ձեզ հետ կխոսեմ։ Դու նույնիսկ դարձից երբեք չես թրել, է ոնց ես տիեզեր թռնելու, չեմ հասկանում։ Պարզ ես։ Ոնց հասկանում եմ, այսօր շատ հետաքրքիր դաս եմ ունենալու։ Երբ որ հանձնարարում է ձեր շահառուն, ես մտածում էի, թե ձեզնից ով ինչ մասնագիտություն կնկնի։ Հիմա ուզում եմ հասկանալ իմ պատկերացումները համընկնման իրականությանը, թե ոչ։ Իսկ դուք փոքր ժամանակ ինչ եք երազել դառնալ։ Ինչպես ստացվեց, որ դուք ընտրեցիք ուսուցչի մասնագիտությունը։ Ձեզ ձեր ընկերները հեչ ասել են, որ ձեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Ոնց հասկանում եմ, դուք ինձնից անհամբեր եք ու ուզում եք իմանալ, թե ես ոնց եմ դարձել ուսուցիչ, ինչու ընտրեցի ես մասնագիտությունը ու ոնց։ Երբ փոքր էի, ընկերներով խաղում էինք ու միշտ ուսուցիչը ես էի, իսկ իմ ընկերները աշակերտներ են, ու հասկացա, որ հենց դա էլ կլինի իմ ոճում։ Այնպես որ հիմա կլսեմ ձեզ ու կփորձեմ ուղղորդել, իսկ ով է ուզում առաջինը կարդալ, արի գրատախտակի մոտ։ Մենք երևի ամրանը կմեկնենք Ֆրանսիա։ Խելագարվում եմ Ֆրանսիայի համար, շատ եմ ուզում այնտեղ ապրել։ Հա, ես էլ, ես նույնիսկ ֆրանսերեն խոսել գիտեմ։ Շտեմ, ժմե պարլե, ֆրանսե։ Հա, ֆրանսերենը շատ հեշտ լեզու է, բոլոր խետաղով բաղեղ ասում ես խյով, և դամնը ֆրանսերեն։ Հա, ապսոս քեզ Ֆրանսիայում ոչ ոք չի հասկանա։ Ես ուզում եմ դառնալ բժշկուհի։ Երբ տեսնում եմ, որ ինչ-որ մեկը պատառող չէ, միշտ օգնելու ու բուժելու ցանկություն եմ նրան ունենում։ Ինձ համար օրինակ է մայրս։ Նա իհարկե աշխատանքից հոգնած է միշտ ու վերադառնում, բայց ես գիտեմ, որ մարդ անձ օգնելը նրան անսահման ուժ ու հաճույք է պարգևում։ Երբ ականջս ցավեց, մայրս ինձ տարավ լոր։ Ինձ բուժում էր շատ բարի ու սիրալիր բժիշկը։ Միգուցե ձեզ կատակ թվա, բայց ականջս դադարեց ցավել նրա հետ խոսելիս։ Այս պայծառ պահը ես հիշում եմ փոքրուց։ Այդ ժամանակվանից ես երազում եի դառնալ այդպիսի հիանալի բժիշկ։ Կարևորը որոշել, թե ինչպիսի բժիշկ եք ցանկանում դառնալ, նույնիսկ նախքան բժշկական դպրոց ընդունվելը։ Կան շատ մասնագիտացումներ, և դրանք կարող են շատ տարբեր լինել։ Ամենաբարդ մասնագիտությունը մարդ լինելն է, եթե դու ուզում ես լինել
լավ բժիշկ առաջին հերթին պետք է լինես շատ լավ մարդ։ Հոպես։ Եթե ինձ հիմա առաջարկին ամեն ինչ անվճար այստեղ, թե մի քիչ թանկ Ֆրանսիայում, հաստատ կընտրեի Ֆրանսիան։ Բայց դու ինչ դավաճան դուրս եկար, քեզով է բեռնել, համարի առաջարկում են։ Ես էլ եմ սիրում այդ երկիրը, բայց մենակ գնալ մանգալու հետ գալ, հաստատ չէ ապրի։ Էլ ինչի, հաստատ Հայաստանից լավ է, սիրուն է, որ իրանց լեզուն ինչ սիրուն է։ Դու հիմա լուրջ ես խոսում, քեզանի չէի սպասում։ Քո երկրից ես աշխարհում լավ տեղ չկա, մեր բնությունը, մեր եկեղեցիները, մեր միշքը… Ֆրանսիան էլ ունի գեղեցիկ բնություն, համեղ միրգ և տեսարժան վայրեր։ Լավ, իմաց չունի, սա լրի ֆրանսիացավ է կպել, ասվաստա մի օր գնա ու մյուս հայերի նման կարտախերտ եղած հարմար աղիթով վազի հետ։ Լավ, իսկ ընկերներդ, հարազատներդ… Դե, ծնողներից հետ կլինեմ, իսկ ընկերների հարցում, դե նոր ընկերների հետ կծանոթանամ։ Հա, լավ, սա լրիվ դավաճան է, ոտքի վրա մեզ էլ ուրացավ։ Ես ցանկանում եմ հաշվապահ դառնալ, մեկ-մեկ մտափոխվում էի, ուզում էի բժիշկ դառնալ, ուսուցիչ, բայց վերջում էլի որոշում էի, որ պիտի հաշվապահ դառնամ։ Հայրս միշտ գալիս է տուն ու իր օրվա աշխատանքում արա տալիս է, որ ես հաշվեմ։ Հետո ասում է, ոչ ճիշտ պաշխեմ, ուտելիք, ճանապարհածախս, իմ ու հույրիկիս համար ծախս էր։ Ես էլ միշտ բաժանում եմ այդ գումարները ըստ իմ հայեցողության, ու դա ինչ շատ է դուք գալիս։ Ես պետք է դառնամ ղեկավար հաշվապահ, որ իմ աշխատողներին էլ բարձրացնեմ այնքան, ինչքան ես եմ նախատեսում։ Ի դեպ ասեմ, որ միշտ հայրիկի գումարը հաշվելուց հետո ես վերցնում եմ իմ հասանելիքը, որովհետև եթե աշխատում ես, պետք է վարձատրվես։ Ես համամիտ եմ, համամիտ եմ վերջին արտահայտության հետ, ապրես։ Հերթը քոնն է, արի։ Իմ երազանքն է դառնալ տիեզերագնաց։ Մինչև տիեզերք ճամփորդելը տիեզերագնացը երկար ճանապարհ է անցնում։ Նա մեծ մասամբ և օդաչու եմ և գիտնական։ Տիեզերագնացից պահանջվում է մտավոր և ֆիզիկական բարձր ներուժ։ Ես գիտեմ, որ տիեզերագնաց դառնալու համար պետք է լինեմ շատ ուժեղ և խելացի։ Ու նաև շատ առողջ, իսկ դու համարի ամեն օր բացակայում ես դասերին։ Ու Աննան այնքան լավ պետք է սովորի, որ քեզ միշտ բուժի, որ կարողանաս թռչել տիեզերք էլի։ Դու տենց պարզապես խոսում ես, այ հենց գնաս ապրես, այդ ժամանակ վստահաբար կկարոտես։ Եթե այդպես է, ուրեմն դու հենց մեր երկրում էլ հանգստացիր, քո տոմսերն էլ դուր ինձ, ես կգնամ Ֆրանսիա։ Ես ամեն շաբաթ գնում եմ Հայաստանի տարբեր քաղաքներ, բայց դա չի նշանակում, որ չպետք է ճամփորդեմ ու աշխարհ տեսնեմ։ Երբեք գլուխդ չբախես, մարդ են ժամանակ է հասնում իր երազանքներին, երբ հավատում ես հետական ուժերին։ Քեզ շատերը կարող են ասել, որ դու չես կարողանել ես ինչ բանը, բայց կարևորներն է, որ դու գիտես, թե ինչ ես ընդունել։ Այնպես որ բռնիր քո երազանքի տանող ճանապարհը, իսկ մենք քեզ կօգնենք։ Լիլիթ ջան, օթերից վարի չի, մեկ է, դու տիեզերագնաց դարձողը չես։ Լիլիթը քո մտերիմ ընկերուհի չէր։ Նու հասկանում ես, որ հենց նոր իրան նեղացրեցի։ Բայց չնեղացրեց, ընկերը նրա համար է, որ օթերից չեսնի ու թույլ չտա, որ ընկերը ավելորդ երազանքներով ապրի։ Բայց դու սխալվում ես, ընկերը նրա համար է, որ թևեր տա, ոչ թե դրանք կտրի։ Լավ, ամեն դեպքում ճիշտ կլինի, որ գնանք Լիլիթի հետ։ Պետք չի, որ իմ այս միջակում մենակ մնա։
Բարև ձեզ, կարող է տեսած լինեք Լիլիթին։ Ինչի՞ Լիլիթը դասի չի։ Չէ, կորել է, չեմ գտնում։ Ոնց թե կորել է, ոնց կարող է երեխան կորի։ Դասարանից նեղացա դուրս եկավ, հիմա չեմ գտնում։ Այ քեզ բան, Լիլիթը ինչի՞ պետք է նեղանար ու դուրս գար։ Ինչ ա եղել, քրոջս նեղացրել եք։ Չէ, մենք չենք ուզում նեղացնել, շարադրություն էին հանձնարարել ու… Հա, գիտեմ, երեք ոգևորված դրանց էր խոսում ամբողջ օրը։ Լավ, շարադրությունը հասկացանք, բա ինչի՞ս նեղացաք։ Դե ինքը կարդաց, որ ուզում է դառնալ տիեզերագնաց, երեխեքն էլ սկսեցին վրան ծիծաղել, թե ինքը չի կարող դառնալ տիեզերագնաց, որովհետև միշտ հիվանդանում է։ Չեմ հասկանում, ինչ կա ծիծաղելու, ես էլ լինեի, ես էլ կնեղանայի։ Լավ, երեխեքի հարցը հետո կլուծեք, եկեք տեսնենք ուր կարող ենք մնացած լինի։ Քել ոչ միտեղ չգտակ։ Չէ, չեմ պատկերացնում ուր կարող է լինել։ Բոլոր հնարավոր տեղերում փնտրել եմ։ Ես չեմ հասկանում, այդ ինչ ընկերներն որ կարող են այնպես նեղացնել քրոջս, որ հիմա ոչ միտեղ չգտնենք։ Դե երևի հումոր են արել։ Չեմ պատկերացրել, որ նա իրոք կվիրավորվի։ Ընկերներին չեն ընտրում, ընկերները ճակատագրի նվերել։ Իսկ այդ երեխաները իրեն շատ վատ են պահել։ Կարող է հատուկ չեն ուզեցել նեղացնել, բայց փաստորեն դա իրեն սրտի խոսքն է եղել։ Ուրեմն ամեն դեպքում նրանք իրենց ընկերոջ ուժերին չեն հավատում։ Այդպես մի ասեք, անվնաս հումոր են արել, բայց եկեք համաձայնվենք, Լիլիթ նուր ու տիեզերագնաց դառնալ նուր։ Դու էլ լրիվ իրանց խելքին ես փաստում։ Դե մեր նախորդ խոսակցությունից կարելի է եզրակացնել, որ մենք էլ մեր ընկերոջը լավ չենք ճանաչում։ Լավ, բանի մաս ջուր եք ծեծում, քրոջս դեռ չեն գտել, այս փոքր դպրոցում անհնար է կորի, հատկապես որ պատն ասեց, որ դպրոցից դուրս չի եկի։ Դե ես գնամ դասղիկ ու երեխեքի հետ ման գամ, դուք էլ հասարաններով անցեք։ Ես այդպես էլ գիտեի, որ քեզ այնտեղ եմ գտնելու։ Ինչ իմացաք, որ այնտեղ կլինեմ։ Քո այսօրվա տրամադրությունից։ Դե հա, բայց եթե բոլորն ասում են, որ ես անհաջողակ եմ, միգուցե դա իրոք այդպես է ու ես չեմ կարող դիեզերք դրչել։ Իսկ դու քո մասնագիտության մասին ինչ գիտես։ Ես գիտեմ, որ դիեզերագնացներին 200 տարիներ պատրաստում են թրիչքի, գիտեմ, որ նրանց սնունդը հեղուկի տեսքով է, գիտեմ, որ նրանց ողնաշարը տեզերքում ուղում ու երկարում է, և նրանք կարողանում են մի քանի սանտիմետրով բոյովանալ։ Դե դա ինձ էլ չեր խանգարի, հետո գիտեք, տեզերքում ոչինչ գետնին չինք, ես ընտեղ ոչինչ չեմ ջարդի, իսկ էստեղ ես ամեն ինչ գետնին եմ գցում։ Ստացվում է, որ դու քո ապագա մասնագիտությունը լավ էլ ուսումնասիրել ես, անգամ լուծել ես քո ընդգիճման հարցը։ Լիլի ջան, գիտես, տիեզերագնացները որոշ առումով գիտնականներ են, ինչ որ չափով օդաչուներ։ Իսկ ես հավատում եմ քո ուժերին,
այդպես չկան մեծ ապագայով մասնագիտություններ։ Կան լավ մասնագետներ, մեծ, լուսավոր ու պայծառ ապագայով։ Ես քեզ հավատում եմ, ես հավատում եմ քո ուժերին։ Ու այդ ամենը կախված է քեզնից։ Դե արի գնել։ Դաս ընկերները դու քույրդ քեզ են սպասում։ Լավ, եկեք գնանք։ Բայց եթե նորից սկսեն ինձ վրա ծիծաղել, ի՞նչ անեմ։ Գիտես, լավ խոսք կա։ Ասում են, սկզբում նրանք քեզ չեն նկատում, հետո սկսում են ծիծաղել քեզ վրա, հետո սկսում են պայքարել քո դեմ։ Իսկ վերջում, վերջում դու հաղթում ես։ Հասկացար ինձ։ Այո, շատ շնորհակալ եմ ձեզանից։ Գիտեք, եթե դուք չլինեք, միգուցե հենց այսօր էլ հրաժարվեի իմ երազանքից։ Լիլիթ, ուր էիր։ Քրոջդ հետ տեղ չմնաց, որ քեզ չփնտրեին։ Հա, էլի, փոքր երախուպես նեղացար գնացիր որինչ։ Ես ուղղակի չէի ուզում այնպիսի բան ասել, որը կնեղացներ իմ ընկերներին։ Դրա համար էլ գնացի։ Բայց ոնց տեսնում եմ, ես այստեղ իրական ընկերներ չունեմ։ Այդպես մի ասա, մենք հասկացել ենք մեր սխալը ու ուզում ենք քեզանից ներողություն խնդրել։ Հա, Լիլիթ, կներես։ Նույն հաջողությամբ դու կարող ես ձեռք առնել իմ ընտրած մասնագիտությանը։ Քանի որ մենք մեր սխալը հասկացել ենք, մի հետաքրքիր բան ենք մտածել, ընկեր Մկրտչյան։ Ասեք։ Առաջարկում ենք հանգստյան օրերին դասարանով գնալ Բյուրական։ Համ կհանգստանանք, համ աստղադիտարան կայցելենք, աստղերին կնայենք։ Դուք հիմա լուրջ եք խոսում։ Իրոք ուզում եք Բյուրականի աստղադիտարան գնանք։ Հա, փակես թվում էր ինչ են քեզ ձեռք առնում։ Մենք պարզապես նախանձում ենք քեզ։ Հա, էլի, բժիշկ, իրավաբան, ուսուցիչ, տարածված մասնագիտությունները։ Իսկ տիեզերագնացը բարդ ու շատ համարձակ։ Լավ, քանի չեք անցել մյուս մասնագիտությունները փնովելու գործին, ուզում եմ ասել, որ ես ձեր նախաձեռնությունը ողջունում եմ։ Ու այո, խոստանում եմ, որ շաբաթվա ավարտին անպայման կգնենք աստղադիտարան։ Ինչ լավ է, ուսուցիչին քրոջդ գտա։ Մտքովս անգամ չէր կարող ասել, որ նա կարող է գնացած լինել ֆիզիկայի կաբինետ։ Հա, նա այնքան տարված է աստղերով տիեզերքում, որ ես էլ պետք է ուզենեմ, որ ուտեղ կանեմ։ Գիտես, մենք շաբաթվա վերջ գնում ենք Բյուրականի աստղադիտարան։ Ինչ հավես է, չէ՞։ Շատ։ Բա ո՞նց անենք, որ դուք մենակ չգնաք։ Մենք էլ ենք ուզում գալ։ Հա, ես երբեք Բյուրականում չեմ եղել։ Շատ կուզենայի գալ։ Բա դու ասում ես Հայաստանը չեմ սիրում, Ֆրանսիա, այդտեղի սիրունությունը, բնությունը։ Հա, էլի, ինչ իմաստունի գասա, հրաշք բնությունը տեսնես, մարդես, բա որ միտքը ճշտությամբ շերվի։ Հա, էլի եմ ասում։ Ես Հայաստանը սիրում եմ, բայց կարծում եմ, որ եվրոպական երկրներն ավելի գեղեցիկ են։ Այ որ Բյուրականում լինեիք, նման բան չէիր ասի։ Հայաստանն այնքան սիրուն ու չբացահայտված տեղեր ունի, մենք ուղղակի չենք գնահատում մեր ունեցածը։ Մենակ այն, որ դու բացում ես ծորակը, խմում ես համը, սառը ու մաքուր ջուր, հերիք է, որ սիրես քո երկիրը ու երբեք չուզենաս այլտեղ ապրել։ Հայդենիկ Սիելա Ձեկբերովիչին, հայրենի քորսից պետք է սիրել։ Հա, ջրի հարցում դու ճիշտ ես։ Ես դրսում շատ բարեկամներ ունեմ, որ ծորակի ջուր չեն խմում, միայն խանութից գնված։ Այն էլ մեր ջրի նման համեղ ջուր չի։ Բա տեսնում ես, եւ դա ընդհանրապես մեկ օրինակ։ Հայաստանը շատ առավելություններ ունի, ու մենք բոլորս պետք է մնանք, զարգացնենք ու ծաղկացնենք մեր երկիրը։ Թե չէ որ բոլորս գնանք, այս հրաշքում պետք է թողնենք։ Դե ես էլ կդառնամ տիեզերագնաց ու կլինեմ հայ առաջին տիեզերագնացով ամենաերկարն եմ մնացել տիեզերքում։ Բայց անպայման հետ կգաս, չկորես։ Այսօրվա պես։ Ինչի՞ տիեզերքում կորում են։